մեր հիմնական նպատակները և մշակութային գործիչների և ընդհանրապես մշակութային հետաքրքրվող մարդկանց միջոցով արձանագրել կամ գուրքագրել այն հարցերը, որոնք վերաբերում են մշակույթ պետություն փոխհարաբերություններին և հատկապես այս ենթատեքստում կամ այս կոնտեքստում առաջարկ պահանջարկի։ Հիմա ինչ պարզեցինք մեզ համար, որ հիմնականում լայն մշակույթը կամ հանրային մշակույթը, հանրային սպառման մշակույթը իհարկե կարևոր է, բայց սա կոնցեպտ չէ, որպեսզի պետություն ունենա մշակութային քաղաքականություն, այսինքն սրա վրա չպիտի հիմնվի պետության մշակութային քաղաքականությունը։